Գոհեցի երբոր առաջին անգամ երկեի գող օ արձեվի գներ ատաժինի մեջ եւ այդ երկը ինչպես գիտեք իրական երկի ինչ է օ շանզելիզե այո երբոր այդ բիցի երկ մգարնե գող որ ֆրանսայինը գազե եւ գփոխեք օ բարը պրոբլեմ չունի մեզ դե բարը գփոխեք գո բայց երբ բայց բիդի սկակ որ շանզելիզե գկալ է գող երբոր արդյոք երկեք գող Եվ եթե շանզելիզե գտալ եք, կորչեք գնալ արձվիկներ, ասեր, մետի արձվիկներ ասեք, պետքերը, ասերը, ալով, ասոր համարել, որ ես իկսը տրի, որ պետք է ավելի նուղ պլակ, որ դե շանզելիզեի մեջ պետք է ասկակ, որ գտալ եք, որ մերսի, �